Այդ վախկոտը թող լսի ինձ ու իմ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր աշխատանքային քննարկման տեղաշրջական միջավայրի նախարարությունն է։ Իհարկե, շրջական միջավայրի խնդիրները 21-րդ դարում դրված են ամենասուր կերպով, և պետք է ուղիղ ասել, որ մարդու քաղաքակրթական ցանկացած գործունեություն ինքը ինչ-որ իմաստով հակա բնապահպանական երևույթ է, և ժամանակակից քաղաքակրթության համաձայնությունն այն է, որ բնական պաշարների խելամիտ օգտագործումը անխուսափելի է, և այդ բնական պաշարների օգտագործումը իսկապես պետք է լինի խելամիտ, որպեսզի շրջակա միջավայրին հասցրած վնասների հետևանքները լինեն կառավարելի։ Սա իհարկե, եթե շատ ուղիղ ձևակերպենք, շատ դառը արձանագրում է, բայց արձանագրում է, որը չունի այլ ընտրանք։ Եվ հետևաբար շրջակա միջավայրի նախարարության առաջնային առաքելությունը հենց այս ճշգրիտ բալանսին հավասարակշռության կիրառմանը հետևելն է, և դա ապահովելը, և իհարկե պետք է ասել, որ ցավոք սրտի այս չափանիշներով մենք չենք կարող ասել, որ մեր երկիրը գտնվում է ոչ միայն իդեալական, այլև մեզ համար ցանկալի իրավիճակում, և այստեղ մենք շատ լուրջ մարտահրավերներ ունենք, բայց մյուս կողմից մենք չենք կարող, այսպես ասած, տնտեսական, քաղաքակրթական գործունեությունը Հայաստանի Հանրապետության տարածքում կանգնեցնել։ Ես հասկանում եմ, որ իմ բերած օրինակները երբեմն շատ սուր են, շատ գրոտեսկային են, բայց այս շենքը, որում հիմա մենք նստած ենք, ինքը որոշակի վնաս է հասցրել շրջակա միջավայրին, կառուցվելու պլանավորման փուլից սկսած մինչև հիմա, որ կանգնած է, ի վերջո չմոռանանք, որ այստեղ մի ինչ-որ ժամանակ եղել է կուսական բնություն, և չմոռանանք, որ այն քարը, որը դուրս է բերվել հանքերից, կորզվել է բնությունից, շինանյութերը և ամեն ինչը, խողովակները, ամեն ինչը կորզվել է բնությունից, փայտը, բայց այս պրիմիտիվ արձանագրումները շատ կարևոր են, որպեսզի մենք կարողանանք ինքներս մեզ ճիշտ դիրքավորել բնության նկատմամբ, հասկանալով, որ կարելի է ոչ խելամիտ կերպով անդառնալի վնաս հասցնել, բայց կարելի է նաև բնական ռեսուրսների օգտագործումից ստացած եկամուտները, շահույթները լրջորեն ներդնել հենց բնության վերականգնման և շրջակա միջավայրի պահպանման վրա, և այս բարդ խնդիրների ամենօրյա իրագործմամբ դուք եք զբաղվում, հարգելի գործընկերներ, և այսօր հաճույքով կլսենք ձեր ծրագրերի, ամենօրյա աշխատանքների, հաջողությունների և մարտահրավերների մասին։Պատերազմն իրականում 2018 թվականին ազնարարել է հենց Սերժ Սարգսյանը։ Պատերազմն իրականում ազնարարել է Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլին, որպես վարչապետի թեկնածու ԱԺ-ում հանդես գալով, Սերժ Սարգսյանը խորհրդարանի ամբիոնից արել է 2 արձանագրում։ Արձանագրում թիվ 1 պատգամավոր Կարեն Բեկարյանի հարցինի պատասխան ասել է, բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, բայց ավելի հստակ կարելի ասել, որ այդ բանակցային գործընթացն ուղղակի կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքը Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքներն անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Արձանագրում թիվ 2 պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցինի պատասխան ասել է, շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մոտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու ԼՂՀ հիմնախնդիրը։ Այսինքն, 2018 թվականին Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ բանակցություններով հարցի լուծման հնարավորություն չկա, իսկ Ադրբեջանը մեծ հավանականությամբ կփորձի հարցը
լուծել պատերազմի միջոցով։ Հեղափոխությունից հետո ձևավորված կառավարությունն էլ իր հերթին արել է այս արձանագրումը եւ էական գործողություններ արել բանակի մարտունակությունը բարձրացնելու համար։ 2020 թվականին 2018-ի համեմատ Հայաստանի պաշտպանական բյուջեն աճել է 23%-ով, ձեռք է բերվել ահռելի քանակությամբ զենք-զինամթեր, բարձրացվել է սպայական ենթասպայական պայմանագրային շարքային կազմի աշխատավարձը, զինվորների սննդի նոր համակարգ է ներդրվել։ Պաշտպանության նախարարությունում եւ զինված ուժերի գլխավոր շտաբում նույնիսկ զենքի ձեռքբերման համակարգում հեղափոխական փոփոխություններ չեն իրականացվել։ Դա արվել է մի նկատառումով՝ համակարգերը ցնցումների չենթարկել, որովհետև պատերազմ կարող է սկսվել ցանկացած պահի։ Գործող կառավարությանը հաջողվել է Սերժ Սարգսյանի հայտարարած պատերազմը հետաձգել 2 տարի։ Կարելի էր ավելի հետաձգել, հարցը պատասխան չունի։ Իսկ պատերազմը կանխելու ձևը ո՞րն էր։ Ադրբեջանի մաքսիմալիստական եւ անընդունելի պահանջներն ընդունելը։ Մարտակերտցիները փակել են ադրբեջանական Շարասյան ճանապարհը, նրանք հետ են վերադարձել, այդպես էլ չկարողանալով հասնել Քարվաճար։ Facebook-յան օգտատեր Ապրես Բեգլարյանը Facebook-յան իր էջում գրում է. Կարևոր, քիչ առաջ մարտակերտցիները չեն թողել ադրբեջանական բեռնատարների Շարասյունը գնա Քարվաճար։ Ուրեմն, արդեն 2 օր է, ինչ ադրբեջանական ֆուրերի այս Շարասյունը ակնայից աղդամ գալիս է մարտակերտի միջով գնում արդեն իրենցը դարձած Քարվաճար, ու այսօր մարտակերտի բնակիչները կանգնեցրել են ու ասել, որ այդպես Քարվաճարի ճանապարհել իրենց համար բացեք, որ մենք էլ այդ ճանապարհով գնանք գանք Երևան, բայց ադրբեջանցիները չեն համաձայնվել ու մերոնք էլ թե բա «կակոյ պրիվետ, տակոյ ատվետ» ու փակում են, չեն թողնում, որ սրանք այդ ճանապարհով գնան Քարվաճար։ Հա, ու ավելացնեմ, որ ընդհանրապես մոտ 10-ից 15 կիլոմետր էր մինչև հասնեին Մադաղիսի մատույցները, որտեղից արդեն իրենց տարածքն է։ Այդ դրություն, դժվար թե առանց Մերոնց Դաբրոյի այդքան ճանապարհը սենց ազատ կգային, որ գնան Քարվաճար, բայց ոնց հասկանում եմ, հեսա Ալիևը այստեղ մի քանի հոգու պրեմիա չի տալու, այդ ֆակտա։ Այդ դրություն 2, ու այս լապացույց, որ մենք պարտվող թույլ ու վախկոտ ժողովուրդ չենք, ու մեկ էլ ես իմիջ պաշտոնյաներ թող չասեն, որ Արցախում ամեն ինչ արդեն լավ է ու արցախցիները ապահով են ու անվտանգ։ Առնենք, դու գիտեք էդ ինչա, դու գիտեք ինչքան բարդ ա թոշակառու մարդը բերում տալիս այդ փողերը, թոշակառու մարդը բերում առևտուրեր արել, որ զինվորին ուղարկենք սամալյոտով, տատիկ պապիկներ իրանց դեղերն էին բերել, ուր ա հիմա է դրանք, ուր, գիտեք ես չեմ ուզում իմանամ, գիտեք ինչքան եմ ուզում, գիտեք քանի գիշեր չենք քնել, ինչքան դժվարությամբ ենք հավաքել մի ամբողջ թիմով, չկա գնահատանք։ Մի խոսքով, մեր աշխատանքին վայիս մի եղեք, մեր աշխատանքին մի խոչընդոտեք, իսկ եթե ուզում եք օգնեք զինվորին, աստված էլ ձեզ օրհնի, բայց օգնեք արդար ու թափանցիկ կերպով, յուրաքանչյուրի անուն ազգանուն գրեք ու ներկայացրեք։ Շատ շնորհակալ եմ ձեզ բոլորիցդ, շնորհակալ եմ, որ այսքան օգնում եք, շնորհակալ եմ, որ այսքան սատարեք մեր երկրին, մեր ազգին ու մեր զինվորին, աստված ձեզ օրհնի, դուք էլ խելացի գտնվեք, ձեր հացի գումարը մի տվեք անարժաններին, իսկ եթե տալիս եք, պահանջեք հատ առ հատ, որ ձեզ ցույց տան, թե ուր է ձեր գումարը։ Աստված օրհնի բոլորիդ, ձեզ լավ օր եմ ցանկանում, Հայաստանում բնակողներին է լավ գիշեր։ Գիտեմ, ամեն ինչ լավ ալինելու, ուղղակի պետքա աշխատենք այդ ուղությամբ, ոչ թե սպասենք, այլ աշխատենք։ Իսկ այն մարդիկ, ովքեր կցանկանան զինվորին օգնել, իմեջը որ նայեք, կտեսնեք մեր աշխատանքը ոնց է կատարվում, ես Հայերը միասին հիմնադրամի հիմնադիրն եմ։ Եվ ես հպարտեմ, որ մեզ մոտ ամեն ինչ շատ գեղեցիկ, շատ թափանցիկ և ազնիվ կերպով արվում։ Եվ դա ուզում եմ ասել, որպեսզի եթե ցանկանաք օգնել զինվորին, կարող եք գրել։ Հաջողություն բոլորիդ, շնորհակալություն, որ դիտում էիք։